Ասում եք լուկի կափարի չնչեն կլորանում։ Շրջանը մի հատ երկրաչափական պատկերն է, որ յանքնագծով չի գնում։ Իսկ տրամագծը ոչ առասարը չի։ Դե մի քիչ տարբեր բաներ կան, շատ հայտնի խնդիր է, հատկապես Microsoft-ի ինտերվյուներին, որ շատ էին տալիս, դրա համար ահագին հայտնի դառավ։ Ու մի քանի հատ պատճառ ունել, երկու հատ էլ մտածեք ասեք։ Բարձա չէ խնդրը լուկուն չէ կլոր։ Քառակուսի որոնն է, սենց անկյունաձե պահ կնկնի մեջ, հետո բարձա, հետո ինչ առավելություն ունել շրջանը։ Երկու հատ էլ ունի։ Ռեսուրսը ավելի քիչ է ծախսվում, Չէ, դե հաշվի չառնի չափը մի քիչ շատ քիչ, տեղ ինչա գնում որ։ Հա, չէ, նույն պարագծի դեպքում ամենամեծ մակերեսը շրջանը ունի։ Տենց հատկություն կա։ Ուղղանկյունների մեջ էլ քառակուսին է։ Մի քիչ մտածեք, դժվար բան չի։ Ցանկալի այս խնդիրը լուծեք։ Ինչ է։ Իհարկե կապ ունի, որպես ակ հեշտ է գլորվում շրջանագիծ։ Հա բանը մի քիչ հեռու ես դրա գլորելով բերում ես։ Չէ ակի նման։ Քառակուսելա պետք է գրկես դեղ բանի մարդ կանչես։ Էլ ինչ առավելություն ունի։ Մեջի կալցումներն էլ կլոր դրա համար Չէ։ Կլորի ինչն է մեկ է լավ։ Լրիվ սիմետրիկ է, չէ։ Այսինքն էլ չէ չարչարում, եթե քառակուսին բերես ուղիղ տեղը գցես։ Չէ, կլորա, ոնց է լավ դնում ես։ Դա ինչ ես, արմեսս թեք դրացել կլորը մի անգամից ընկնում է մի քիչ է սենց սան։ Քառակուսին պետք է ես դզես։ Դե հա էլի չարչարանք չի, բերես տեղը գտնես գցես, իսկ կլորի համար մեկ է, որտեղ կանգնած է լավ չէ, մի անգամից գցում ես, եղավ այդ։ Լրիվ սիմետրիկ պատկեր է, որ դիրքով լավ ես գցի, պատրադիր չէ երեսի պատկերը սիրուն ուղղություն բաներ է վայել։ Դե մտածի կարող է էլի կա, չէ, այդ կանը երևի հերիքա մնացածը, երևի շատ մանր մունր կլնի, որ այդքան պետք չէ։ Վելա մի հատ պարզ հաշվարկի խնդիր ասում, ես ուղղանկյուն սենյակ կա, ամեն անկյունում մի կատու կա, ամեն կատվի դիմաց 3 կատու, ու ամեն կատվի պոչին նստացա մի կատու, ընդամենը քանի կատու է, կարելի է ասել մինիմումը, ամեն անկյունում մի կատու է, ամեն մեկի դիմացը 3 կատու է, և ամեն մեկի պոչին նստացա մի կատու, ընդամենը քանի կատու է։ 4 կատու նստած են իրենց պոչերի վրա։ Իհարկե, մնացածն էլ դիմացն է, չէ, գիտեիր։ Մտածվեց էլ լավ արեց։ Հա։ Չէ, 45-ն էլ խաչն է։ Ո՞ց 45-ն է։ 45 որ է լավ, էսի 40։ 45-ից փոքր է, ինչքան փոքր, որն է մինիմումը տալիս։ Սենց ասած, մինիմում մաքսիմումն է կամ կամպյուտերի լեզվով օպտիմումի խնդիր է։ Հա, մի ֆերմեր ասում է 4 ոչխար ունի, ասում է այնս մոմենտ կար, որ 4-ի հեռավորությունն էլ միմյանցից նույնն էր։ Ճիշտ է ասում, այդպես բան հնարավոր է։ 4 ոչխար ունի, եկել
ասում եմ մոմենտ կա 4-ի հեռավորությունն էլ միմյանցից նույնն էր։ Նույն թիվն է։ Հնարավոր է թե չէ։ Չէ, կպած չէ, հեռավորության վրա են։ Դե մաքսիմում պետք է այն բերգու ոչ լավ չխորանանք ինչ պետք է։ Չէ, մա լավ մտածել դուրս։ 4-ը ոչխարն, ասում են մոմենտ կա 4-ի հեռավոր կամայական 2-ի հեռավորությունը նույնն ալնում։ Դեն գույների խնդիրը չի, որ ասում եք մետրը 1 մի գույն եք ներկում կարալ։ Չէ, դա մատ ուրիշ խնդիր է, շատ նման է, պետք է ասեք։ Բայց վայրեն չի բնում երրորդության վրա։ 3 հատը կարա։ 3 հատը կարալ։ Հա։ Երրորդի հա, հավասարը կողմ։ Ոնց։ 4 հատը հնարավոր չէ։ Շեղանքին ունի։ Չէ, շեղանք։ Չէ, ոնց մտածեք։ Բա բուրգը այդ նույն խնդիրն է։ Հա, բա 6 չոպեր լուսկու հատիկներով որ բան են։ Մեկը մի քիչ բլուրի գլխին այն 3 հատը ներքևն է։ Ճիշտ է։ Լրիվ հասկանալի է, չէ՞։ Հիշում եք չէ՞ խնդիրը։ 6 հատիկով որ 4 հատ հավասարակ կողմ երանգուն էր ստացվում։ Մի այգե պանել ասում է, ընս նայում են ծառերս 5 ուղղությամբ, ամեն ուղղությամբ վրա 4 ծառ կա, բայց ընդամենը 10 ծառ է։ Գոնը 20 հատ ասել մարդ հավատա, չէ՞, ամեն շարքում 5 շարք է, այսպես ուղղություն նկատի ունեմ այսպես էլ էլի։ 5 ուղղության վրա նայում ես 5 ուղղությամբ 4 ծառ է։ Ճիշտ է ասում։ Բայց ընդհանուր ծառայությունը 10, հա։ Մի քիչ մտածեք, լավ խնդիր է։ Հասկացաք չէ՞ բոլորը։ Կարճ ասած 4 կետ 10 կետ եք դնում 5 ուղիղների վրա, որ նայում ես 4 կետ մի ուղի վրա է։ հետևից նայելա։ Չէ, այդ մի ուղղություն է։ Այդ որ հաշվենք, մի քիչ սխալել է, էլի 5 չի լինի, գոնե զույթիվ կլինի։ Եթե էսենց էլ նայենք, էսենց էլ, չէ՞։ Հա, դրա համար չարժ է ավելացնել։ Հա։ 10 կետ 5 ուղիղների վրա, որ նայես մի հատի վրա 4 հատ լինի։ Հա։ Ասեմ, եթե առանձին նայես 20, այս կեսը համարյա կեսը նա էլի կետերի թիվը, ծառերի թիվը։ Ոնց կլինի։ Թե չի լինի։ Բայց կարող է ստացվի։ Մի քիչ փորձեք։ Բեպարզ ահագին կետեր ընդհանուր տարբեր ուղիղներ են էլի պատկանում, թե չէ նես չի լինի, լրիվ եթե առանձն էլ 20 կետ ալում, 20 ծառ։ Բայց այդ մարդը ծառերը են հենց հատնկը, 5 ուղղությամբ նայում ես 4 ծառեր են։ Մի քիչ անորմալ ձևի է իհարկե տնկել, բայց այդպես պատկեր կա։ Հա? Իրար վրա է տնկել։ Չէ, չէ, լուրջ բան է, այդպես բառախաղ բան չկա, բառախաղը լի կասեմ։ Ինչ եղավ։ Իսկ ծառի պատրաստումը կարանք համարենք երկու։ Լավ ծառից դուրս են գալիս, կետեր ենք դնում տարբեր։
Դե հիմա հաշվեք, տեսեք, բարի։ Քսանը 10 հատ կետ եք դնում, 5 ուղու վրա լինի 4 կետ։ 5 ուղու վրա։ Հա։ Դու ուղուց Ճիշտ եմ հասկանում, ոնց է պատկերացնենք մի հատ աստղ, հա, եթե մեջտեղը կանգնես, որ կոմենայես այդ աստղի, պետք է 4 հատ ծավալ։ Հա։ Ասիր պրծար էլի։ Այդ պատկերը աստղ է։ Բայց ինչ ասել է դա շուտ։ Բաղոնի վրա աստղը գիտես։ Ոնց է աստղը, ասես բանը։ Եվիրոք 5 ուղղությունա 1, 2, 3, 4։ Չէ՞։ 1, 2, 3, 4։ Լավ պատկերա քաջածանոտ, բայց ես ծարտընկեն կարող է լավ չլինի, ասեմ։ Մտքով անցել է այսպես հատն։ Դե բայց հիմա ես որտեղ ես կանգնել։ Դե այստեղս նայում ես 4 հատ, այս ուղղությամբ նայում ես 4 հատ, այս ուղղությամբ քանի ուղղություն է։ 5 ուղղություն։ Դիրքը փոխելը ո՞րն է ուղղություն եմ ասում։ Հա, իմացար մի Ֆրամեսիամ 4 ֆրամես։ Չէ, սխալ է, դա չէ։ Ես ասի 4 կետ լինի 5 ուղղի վրա, չասեմ մի կետով աստող ուղիղները։ 10 կետ է, չէ՞, լաշում։ 10 ուղղությամբ 4 ծավալ։ Հա, դե ուղղություն, եթե նկատում ես սրանք տարբեր ուղղություն են։ Աստղն է, լրիվ ճիշտ է։ Բայց ինչից իմացար, հետարքիր է եզրակացրի, լավ է շուտ ասել։ Շուտ էին մտածել, ես դերից մտածում։ Գիտեր ես խնդիրը, թե չէ, հա։ Շատ եմ աստղ նկարել, ինչ ասեմ։ Հա, դրանից է, ուրեմն կարելի է շատ։ Չէ, լավ պատկերը այդքան հեշտ խնդիրել չէ, էլի։ Աստղն է, էլի քիչ օգտագործվող։ Լավ, մեկը ուզում է 2 հատ լուսկու հատիկ մի ուղղության վրա դնի, ո՞նց անի։ Ահագին բարդ է։ Ուղիղ հատիկներ են էլ ես։ Ո՞ս կարելի անել։ Ինչ անեն։ 2 հատ լուսկու հատիկ մի ուղղության վրա դնեն։ Ահագին լուսկու հատիկներ էլ կան։ Սա ուղիղն է, էլի։ Ոնց։ Կարող ես ես դնում մոտավոր այսպես բանը, բայց ճիշտ մի ուղի վրա լինի 170 աշճան։ Ոնց աշկով չէր եւ 179-ա թե 180։ Հա? Երրորդ լուսկու հատիկ ունենք։ Դո երրորդ էլ, չորրորդ էլ ինչքան պետք է։ Երրորդով մի հատ, հա, ասա։ Հատման տեղը պրոստո խշմական։ Ճիշտ է։ Այսպես դնենք, չէ՞, երրորդը որ ուղիղ է արդեն։ Մի հատ ուրիշ ձև էլ կա։ Խիստ ապացուցում է, որ 180 աշճան է։ Շատ հատիկ կա։ 10 հատ կա։ Հա, էլի էդի մտածեք մի հատ։ Ոնց անենք։ Շատ բարդ էլ չէ։ Հա, 4 հատ ներքևից, 4 հատ վերևից հայ երեք ստանաս։ Դե մի հատ գծեք կամ հռիալ ասեք, էլի։ Էս երկու լուսկու հատիկ ենես դնենք, որ
մեկը մյուսի շարունակություն լինի, էլի, մի ուղի վրա։ Իսկ խիստ ապահովության այդ անկյունը 170 աշճանա։ 7 լուսկով կրան։ Հա։ Այցուստ։ Դերակյուն ենք ստանում հավասարակով 3 Մա հա, մի հատ էլ ստեկը, հա։ Հա։ հատիկ ստերից եմ շարում, հատ էլ ստերից, շո 180, Որեսի չդնենք։ 60, Դե որ չդնենք մենք որ Կարողա թեք, չէ, հա, այս որ չդնենք կարողա թեք, լրիվ ճիշտ է, մի հատ ուշադիր նայ։ Երեք հատ հավասարա կողմ եռանկյունը արդեն խիստ ապացում է 60, 60, 60 Ֆակտորիալ գիտեք, չէ՞ ինչա։ Միջև այդտեղ թիվը բազապատկում ենք այն ֆակտորիալը։ 6 շաբաթը, որ վարկյանով արտահայտենք, ինչի ֆակտորիալը կլինի։ Վարկյանով էլ 6 շաբաթ։ Այսպես նշենք n ֆակտորիալ n-ը գտեք։ Նու ցանկալյա թիվը մաքուր չհաշվել էլի կալկուլյատորով բան։ Այնց արտադրիչների վերլուծելով այսքան վարկյան։ Երևի սրա համար են բաբելացիները, որ 60-ական համակարգով ժամը րոպե, մնացածը 10-ական է, չէ՞։ Դե մի հատ գրեք տեսեք։ Հա։ Ոնց եղավ մի հատ ցույց տուր, հա։ Չես բացել, չէ՞, թվերը լրի բազապատկել։ Հա, մի հատ ցույց տուր։ 6 շաբաթը 6 անգամ 7 անգամ 24 անգամ 3600-ն է։ 24-ը արդեն իսկ 4-ի ֆակտորիալն է։ Այսի որ գրենք կարանք իրենք 9 անգամ 4 անգամ 100։ Ստացվի 6 անգամ 7 անգամ 4-ի ֆակտորիալ, անգամ 9 անգամ 4 անգամ 100, իրար հետին 102 անգամ 20 անգամ 5-ն է։ Ինքը սրա հետ կտան 5-ի ֆակտորիալ, այս 6-ն ու 7-ն էլ ստա արդեն 7-ի ֆակտորիալ, անգամ 9 անգամ 4 անգամ 20, այս 20-ը 2 անգամ 10-ն է, այս 2 անգամ 4-ը 8-ն է, 8-ի ֆակտորիալ, մի ֆակտորիալ 10-ի ֆակտորիալ։ 20 անգամ 5, 4 անգամ 5։ Պետք չէ էլի լրի բացել, այնպես մի անգամից զգացում է, լավ համընկում է։ Որ 6 շաբաթը հենց ուղիղ տալիս է 10-ի ֆակտորիալ։ Սոփեստությունները գիտեք ինչ բան է, որ սխալ ապացուցում են սխալը գտնել։ Երկու հատ տենց ասեմ։ Այնց արտառոս բան է ստացվում ապացուցման վերջում, դուք այդ ընթացքի սխալը գտնում եք, էլի։ Շատ բարձ բաներ անում։ Աստե A քառակուսի մինուս A քառակուսին հավասար է A քառակուսի մինուս A քառակուսի։ Այս բոլորը հավատում են, չէ՞։ Ստեղից անընդհանուր անենք, A մինուս A
Ստեղ A պլյուս A անգամ բանաձևը A մինուս A Սրանք կրճատենք Լավ A-ն հավասար է 2A-ի Մեկը հավասար է 2-ի Իշն է սխալը Դա պարզ է, 1-2-ի հավասար չէ Ես ամենահեշտերից է Ինչի մասնավոր դեպքում չի լինի, որ ակառակուսին ան-B-ին հավասար լինի, կամ B-ն A-ի, ի՞նչ տարբերություն։ Ցանկացած բանաձև մասնավոր դեպքում պետք է ճիշտ լինի։ Ոնց կարելի է ասել, եթե A քառակուսը մինուս B քառակուսը մենք գիտենք A պլյուս B անգամ նայեք, A մինուս B-ն է, Ստեղ B-ն մասնավոր դեպքում 0 էլ վերցնենք, ճիշտ է, B A-ել վերցնենք, ճիշտ է, 2 A-ել, ասա Հայկ։ Այստեղ մենք չենք կարող կրճատում կատարենք, որովհետև 0-0-ի դեպքում որ անհավասար է 2-ը, մենք էլ չենք կարող սրի բաժանել։ Այսինքն այս կրճատումը ինչ է նշանակում, որ A մինուս A-ի բաժան ես։ Էսի է։ Ինչ է։ Չէ դե ներքևը որ անհավասար չլինի, այս է ավելի փիս է, դու հակառակն ես ասում, A մինուս A-ն 0 է, կրճատել ինչ է նշանակում, 0-ի վրա բաժանել, 0-ի վրա չի կարելի բաժանել, ոնց որ կոպիտ ասած գրեմ 0 անգամ 6-ը հավասար է 0 անգամ 7-ի, 0-ով կրճատեմ ասեմ գիտեք ինչ 6-ը հավասար է 7-ի, նման բան է էլի, հասկանալի է Լավ, մի հատ ուրիշ ասեմ Դեղ սխալը լավ պիսալը, մեն ընց աստ ասում պղի կշիրը մոցակի կշիրին հավասարվում Բայց կապացնք երկուսը հավասար է 3-ի ընդամենը Ես եմ մի վարկյան Так, 4 մինուս 10-ը, շատ մեծ հավասար է, 9 մինուս 15-ի, մինուս 6-ը, մինուս 6-ը, լավ, գումարում ենք 25 չորորդ, գումարում ենք 25 չորորդ, Սա եթե ուշադիր նայեք 2 մինուս 5 երկրորդի քառակուսին է։ Բանաձևը A մինուս B-ի քառակուսի։ Սա էլ 3 մինուս 5 երկրորդին է։ Այստեղից 2 մինուս 5 երկրորդը հավասար է 3 մինուս 5 երկրորդ։ 5 երկրորդները գցենք, կլինի 2-ը հավասար է 3-ի։ Սխալը ինչու՞մ է կայանում։ Մոդուլով չեն հավասար։ Դե մոդուլով հավասար են, բա հետո Լավ չէ, որ 2-3 հավասար։ 2 մինուս 5 երկրորդը բան է, ամա դիտակ ոնց է։ Նու այսինքն վերջը մեկ քիչ մտածեք, լրիվ ճիշտ ասեք, էլի։ Էսա բացական թիվ, չէ՞, դրական թիվ։ Դա դրական չի։ Քառակուսը։ Հա, տենց է, Բայց հետո լավ չի լինում, բա ինչու՞մ է հարցը, էլի։
Որ մոմենտն է սխալ ասեք։ Այս դեպքում խոսքի 2.5 աստած մինուս կեսաս դե պլյուս կեսա։ Երբ որ բանը կան մոտ մոդուլի պահը այդ է ասում։ Դե մոդուլը մինուս ռամբուչինը հա Այսինքն եթե քառակուսիները հավասար են, չի բխում իրանք հավասար են։ Հետա։ Մինուս 2 մինուս 5 Կարճ ասած ստեղ մինուս 1/2-ի քառակուսին եմ ընդամենը գրել հավասար է 1/2-ի քառակուսի, չէ՞։ Հետո ասում եմ մինուս 1/2-ը այդ արմատ հանելու ուշադիր պետք է լինեն։ Ու ասած մոդուլով է, բայց բացի մոդուլով ստեղ явно սխալ է։ Այսինքն այս սրանից հետո պետք է լինի 5/2-ից հանած 2, արդեն ամեն ինչ ճիշտ է ասում։ Այս արմատ հանելուց հետո մոդուլով նկատի ունենք, քանի որ բացական թիվ է, պետք է լինի 5/2 մինուս 2։ Արդեն սովորական ամեն ինչ ճիշտ է ալնում եղավ։ Լավ, մի հատ էլ երկրաչափությունից ասեմ։ Հանրաշիվ սիրում եք, երկրաչափություն չգիտեմ։ Էլիս։ Հա? Տարածաչափություն։ Բանը գործա, չէ, ճարտարապետի։ Պատկերացնում ես, որ պրիզմայի մեջ 3 հատ բուրգ է տեղավորվում։ Հա, դե 1/3 է, չէ, ծավալը։ Չէ, օրինակ եռանկյան դեպքում 1/2 է, չէ, դիմացը։ Դե ուղղանկյուն ենք վերցնում կան թեկուզ զուգահեռագիծ։ Եռաչափի դեպքում արդեն 1/3 է։ Այս թվերը տարածության չափի հետ են էլի կապված։ Եթե քառաչափ վերցնենք, հաստատ 1/4 կլինի։ Կամ թեկուզ էս բանի վրա է այրևում էլի, որ ներգծածը բարձրության 1/3-ն է, բայց բուրգի մեջ որ գունդ են դնում, արդեն 1/4-ն է, մի հատ պակասում է, էլի, այս բոլոր կողմերը սխմը։ Լրիվ կապված է տարածության չափականության հետ։ Լավ, հարթաչափությունից ասենք։ Հարթաչափությունից։ Օրինակ ապացուցենք, որ 90 աշճանը հավասար է մի քիչ փոքր 89-ի։ Դուք սխալը գտեք։ 90 աշճանը ուղիղ անկյունը հավասար է 89, ասես մի քիչ թեք վերցնեմ։ Նա։ Սա 90 աշճանը, սա էլ 89։ Էլի սխալը գտնում եք, էլի։ Ըստ կառուցման սրա չափը վերցնում սրա չափին։ Քանի որ սա թեք է մի քիչ, էս էլ մի քիչ թեք կլինի։ Հիմա այստեղի միջնուղայացը կանգնեցնենք։ Մի հատ էլ սրանը, մի քիչ էս կողմ կլինի, չէ, թեքված է։ Ահա, մոտ հարապես է սենց։ Ու միացնենք գագաթներին։ Հիմա այս միջնուղայացի հատկության գիտեք, կամ հավասար եռանկյունները, սա սրա չափ է։ Էս էլ սրա չափ է, այս կողմը, ըստ այս միջնուղայացի հատկության։ Հիմա այս երկու եռանկյունները հավասար են։ Եթե հավասար են, հավասար կողմի դիմաց գտնում են հավասար անկյուն։ Դե մյուս կողմից այս եռանկյունը հավասարասրուն է, սա հավասար է սրան։ Այսինքն այս անկյունը ստացվեց հավասարը սրան։ Ինչու՞։ Սխալը որն է, մի հատ ուշադիր նայեք։ Ուշադիր նայեք։ Չէ, բուրճի լրիվ հարթ է։
այդ Գերդի վրա փորձանք նամ պակասայեմ այլ բուր բան գործում։ Վերևի հատված արդյոք իրար հավասար են, այն 3 գծածները։ Հա, այս էլ էս միջնուղայացի հատկության բաճը։ Հասկացա, այս միջնուղայացի վրա գտնվող յուրաքանչյուր կետ հավասար է հեռացված հատվածի ծայրերից։ Առանձնապես բան չէ, եռանկյուններն հավասար են, պարզապես դրա համար հավասար են։ Ասի որ հավասար չլինի, որտեղ 89 աշճանը ինքը մեկ աշճանով ներսա թեքված։ Չէ, թեքված է այս պեկը 90 աշճանը, հա։ Միջնուղայը սա հավասար է սրան, ուղղանկյուն եռանկյունները, ոնց որ ստեղ էլի։ Երկու ուղղանկյուն եռանկյուններ, այս երկու դեպնած էջերով իրար հավասար են։ Այդ մանրամասը ասում, միջնուղայից այդ նշանակում է հատված ունենք, մեջտեղից կանգնեցնում ենք ուղղված։ Կամայական կետ հավասար է հեռացված։ Ինչի մի քիչ առաջ ընկնելով ասեմ, միջնուղայից նշանակում է սա սրան հավասար, սա էլ ընդհանուր է։ Սորասը եռանկյունները հավասարության առաջի հայտանիշ։ Երկու կողմը իրանցով կազմած անկյունը եթե հավասար են, հավասար են։ Սրանից բխում է, որ էս էլ է հավասար։ Ասա հետո շտապել պետք Վերևի անկյուններ կիսով։ այս բանը իրար հավասար չեն, չէ՞։ Ինչը։ Այս կողմը դրամը այս կողմը այսքան Չէ, դրա այդ գործ չունես, այսքանը։ Հավասար է սրան։ այս անկյունների բանը է։ Այդ անկյունները, այս եռանկյունները նշած է, չէ՞, 1, 2, 3, եռանկյուններն հավասար են։ Դե հավասար են, ուրեմն անկյունը հավասար է, հավասար կողմի, էլի։ Դիմաց անկյունները հավասար են, դա պարզ բան է։ Մի հատ էլ կապացում են էջը ներտնածքին հավասարը, բայց լավ է դա հետո կամ։ Էսը ավելի լավ է։ Այստեղ բան չկա, նման անկյան բաղ չկա։ Չէ, նման անկյունը որն է, նման եռանկյուն կա երկու։ Նման եռանկյուններ։ Չէ, հավասար եռանկյուններ են։ Չէ, բայց չենք կարող նման եռանկյունով գնանք։ Ոնց ուզում ես։ Ոնց ուզում ես, զարմանալի է, չէ, 90 աշճանը չէ 89 հավասար։ Ոնց որ ընդեղ 2-ը 3-ի, 1-ը 2-ի։ Վրաց գտակ, չէ։ Չեմ կուզում եք քիչ ուշ, գտակ։ Դաժան է։ Մի քիչ դաժան է, չէ։ Բաները Մի քիչ։ բայց էսի 99-ի 89, չէ՞։ Հա։ Այդ պատկերի սա անկյունների գումարը պետք է 360 Չէ, այտենց որ հա գիտեմ 360, դե հա հիմա ինչ ասի թող 100 նո 90 չլնի մի քիչ մեծ ու փոքր ելնում են, դա հակասություն չկա։ Ոչ մի հակասություն չկա այդտեղ։ Լավ, երևի այդ մի ջում անենք, հետո շարունակենք ժամանակը։ Սա մի քիչ թեքա, նշանակում է սա ցածր է սրանից։ Դե ցածր է, սա մի քիչ թեքա, դրա համար սա էլ է մի քիչ թեք, հատվում են։ Դե հատվան ես երկու հատ միջնողայացի, հատկություն կամ եռանկյունները հավասարություն ասում ես։ Շատ գեղեցիկ ստասում է, որ 90 աշճանը 89 հավասար։ Չէ՞։ Բայց դե մի բան է ինչի։ Ամբողջ հարցը նրանում է, թե ինչ է ինչի։ Հայկ։ Ճիշտ ես անում։ Թողեմ տնա, ինչ է մի քիչ եմ մտածեք նոր։ Բայց իմ կողմը հավասար է իրար։ Որ սա սրան հավասար է, ըստ ին վերցնելով է։ Այդ ոնց է հավասար լինում։ Կարս դե էսը դրա համար ցածր է սրանից։
Կարելի է ասել պատկերավոր էլեկտրասյունը ծրվել է։ Ցածր է։ Բայց հավասար են վերստում։ Ես սրա չափ, հա, կարելի է նշել։ Միջնուղայից բառն է։ Տեսես, որ նշեմ մի քիչ կխառնվել է սրանց հետ հավասար, հա, սա սրա չափ է։ Նույն ձևել սա է վերցրած սրա չափ։ Սրանք ինվերստելով է, ինքը գիտի։ Չէ, դա իր հարցնում։ Մի քիչ թեքած է։ Դրա համար այս է մի քիչ ծածր է, սրանից սա էլ է թեք։ Դրա համար այս երկու ուղիները հատվում են։ Հավասարում են, բայց չի կարա, եթե թեկուզ մի աշանը փոխվի, չի կարա հավասար լինի։ Չէ, դες բանը նույնը չի, բարձրությունը չի կարաս կառուցման։ Դա է ասում, էլեկտրասյունը ասենց իրար հավասար մի քիչ ծռես։ Հավասար չի լինի։ Այս բարձրությունը հավասար չի լինի գերնից, բացի նրանք իրար հավասարով կարող է չլինեն։ Բայց թե մենք նրանք ենք, որ բուրգը կառուցած։ Չէ, բուր բան չէ, հարթաչափություն է։ Հարթա։ Բուրգեր ասում, հավասար պետք է։ Չէ, սովորական հարթաչափության բավական հեշտ խնդիր է։ Խնդրի լավ է նա, որ դժվար է լուծում, էլի, թե չեն կատուների խնդիրը բան հեշտ է, չէ։ Չորս կատու ամենացնում։ Ինքն էլ իր ապոչին նստում է։ Հարցը նա որ ձեր ասած ապացույցի մեջ սխալ է։ Հա, բայդ։ Ոնց որ դրանք, ասացեք 0-ից չի կարելի բաժանել, համաձայնվեցինք։ Ասացեք որ քառակուսի արմատ հանում են, այնտեղ մոդուլովա դուրս գալիս, հետեւաբար ոչ թե 2-ից հանած 5 երկրորդը, այլ 5 երկրորդից հանած 2, հա։ Սինուս սխալը գտակ ստացվեց ամեն ինչ։ Ոչ 1-2-ին հավասարել է, ոչ էլ 2-3-ի։ Հիմա այստեղ թարսություն է։ 90-ը 89-ի, բայց ստացվում է հավասար, բայց ինչ չի։ Սխալը ո՞րն է։ Ապացուցման սխալ է, այս տիպի բաները Հունաստանում շատ են անում, կոչվում է սոփեստություններ։ Այսինքն ապացույցը սխալ տանում են, մի հատ լրիվ աբսուրդային բան են ստանում անընդհանրություն։ 90-ը 89-ի հավասար։ Ու պետք է կարողանաք սխալը գտնել։ Դա օգնում է մի քիչ խորը սովորելուն, էլի։ Դες մի խայտարակ բան է ստացվում։ Ինչու՞, ո՞րն է սխալը։ Այս մասում եթե նայենք անգլերենը որ վերցրել եք իրար հավասար է, այս մասն է հոսքը։ Այս անգլերենը վերցրել եք որ իրար հավասար է, կարանք ասենք որ այս կողմն էլ սրան է հավասար, բայց քանի որ այս էլ միջնուղայաց է, այս էլ պետք է սրան հավասար լիներ, բայց այս դրանք Չէ, միջնուղայաց սրա հետ գործ ունենք, միջնուղայաց այս հատվածը միջնուղայացն է, նշել եմ։ Սա սրա չափը։ Այս երկուսը ձեր ապացույցը Չէ, այս երկուսը հետ գործ չունեն։ նույն անկյան դիմաց են երկուսն է։ Ու ենթադրվում է որ հա, նույն անկյան դիմաց են, ասում են որ իրար հավասար են, չէ՞։ Որը, այս երկու եռանկյունը փոքր։ Երկու եռանկյունները։ Դա զուգահեռ կողմերի դեպքում, բայց կողմերը զուգահեռ չեն։ Մի րոպե։ Այս փոքր եռանկյունները վերցնում ենք Ստեղ մի կողմն է հավասար, մեկ էլ անկյունը էս է, արդեն մյուս եռանկյան համար է գալիս այս երկարից։ Դիմացի կողմն է, կարանք ասենք որ Չէ, մի րոպե։ Այս երկու եռանկյունը որ վերցնում ենք, ստեղ ինչ ունենք հավասար, էսի չէ, մինչև ստեղ հավասար չեն, մինչև ստեղ են հավասար։
Այդ քո վերցրած երանգյունը մենակ մի կողմը մի անկյունն է հավասար։ Այդ դեպքում երանգյունները հավասար չեն։ Պարտադիր չէ՞ հավասարն են։ Որտեղ ես չեմ ասում սա սրա չափա, այլ ասում եմ որ սա սրա չափա։ Այդ ուրիշ երանգյունն է, այս մյուս երանգյան մեջ իրար չափեն երեք կողմով երանգյունները հավասար են։ Հա, շատ գեղեցիկ ստացվում է այս հավասար կողմերի դիմացի անկյունները իրար հավասար են։ Դե մյուս կողմից այս երանգյան համարել պարզ հավասար են։ Հա։ Տեղից պետք է տանենք, որ Որտեղից։ Ստեղից։ չէ։ Մի քիչ այս կողմ էլի, հա, ստեղից։ Մեծ միջնուղայացի Մի հատ մեծը որն է, մի հատ այս երանգ բանի համար ենք տարել, այս կողմ հատվածի։ Մի հատ էլ այս հատվածի միջնուղայացները։ Իրանք հաստատ հատվում են, որովհետև ասես, կառուցման սրա չափա, բասկանի որ սա բանա, սա մի քիչ թեք է, հետևաբար սա էլ է թեք։ Եթե թեքը այս կողմն է գալիս, դրա համար այս միջնուղայացի ու հատման կետից մի քիչ ձախ անկնում։ Այս հատվածի միջնուղայացի հատկությունն է։ Դրանք իրար հավասար են։ Հա, այս իրեքը հավասար են։ Էսա։ Որտեղ ոչ մեն այդ արտառոց բան չկա։ Հա։ Այս ենք 90 են, չէ՞։ Այս անկյունն է 90, այս անկյունն է 90։ Եթե իրանք հատվում մի կետում, պետք է բանը լինի։ Թեք է 90 են։ Սովորական հատվում են։ Մի հատ էսենց հատված վերցեմ, հատը մի քիչ թեք։ Հատվում են, այդտեղ սխալ ոչինչ չկա։ Բայց մի կետում են հատվում։ Բայց ասում մի կետում է, չասում երկու կետում։ Հա հենց չի պես։ Եթե բան անենք, հիմա լավ ընդունենք էսի x-ը, էսի 180 մինուս x-ը, չէ՞ այս անկյունը։ Չէ՞ ու ասած։ Այդ զուգահեռ գծի մեջ է զուգահեռ գծերը որ տանես, մեկը x, մեկը 170 մինուս x։ Ինչ կապ ունի։ Եթե այնքանով կապ ունի, որ այս միջնուղայացները պետք է կամ մեկը մյուսի վրա գտնվեն, կամ եթե Չէ, ախր էսի թեք է, անկյուն ունի։ Մի հատ առանձին գծում ստեղ մի հատված ունենք, մի հատ էլ էսենց, մի քիչ թեք է, հա։ Ինչի՞ պետք է բա, ստեղ միջնուղայացը էսենց է, ստեղն էլ էսենց է։ Ստեղ ոչ մի հակասություն չկա։ մենք պետք է ապացուցենք ինչ է։ Մենք պետք է ապացուցենք, որ 90-ը հավասար չի 80 լինի։ Ինչի՞ է այդ ձև ստացվում։ Եթե ստակ երկու անկյունները հավասար են, այս միջնուղայացը որ բարձրացել է, ստացվում է, որ երկու մի հատ հավասարացում երանգյուն է, ու միջնուղայացի հաշվին էլ կարելի ասել, որ ինքը այն վերևում դառնում է այս երանգյան անկյունը կիսորդով է իջնում է միանգամից։ Անկյան կիսորդով, հետևաբար իրեն երկու անկյունները հավասար են։ Սրանը, հա, հասկացա, սա ասում ես հավասար է սրան։ Հավասար են։ Հա, ինչ թող հավասար են։ Նշանակում է իր դիմացի կողմերն էլ այս փոքր փոքր երանգյան մեջ կարանք ասենք, որ իրար հավասար են։ Հա, միշտ ուզում ես բախարետ երկուսը հավասար է, հետո լավ նո, ես միշտ չի տալու։ Կարա հավասար լինի, եթե երկուսն իրար հավասար լինեն, այս պիտի ուղիղ անկյուն լինի։ Չէ, սրա համար այս երկու անկյունը հասկացանք հավասար են, բայց դրանից ի՞նչ է բխում, որ սա սրան է հավասար, ինչի՞։ Որովհետև այս ինքը Էսի թեք է, կիսորդով է գալիս։ բայց սա թեք է։ Սրան զուգահեռ չի, որ ասենք զուգահեռ է կտրած, նայ։ Էսի թեք է, էսից է։ Դու ասում ես էսից, բայց էս էսից է։
Կապ չունես, սրան հավասար չի։ Եղավ։ Director. Համաձայն չեմ, որ գծերը հատվածները հավասարը։ Որ հատվածը։ Այդ երեք հատ։ Էսի միջնողայացը կանգնեցրած ոնց հավասար չէ։ Դա Ուրեմն միջնողայացն է ուրեմն սխալ գնաց։ Չի կարա դա միջնողայացը չի։ Ոնց է սխալ գնացու, ստանում ես, սրան հավասար է, այ։ Չգիտեմ, չի լում, չի կարա։ Դու դուք պետք է մտածես։ չի դառնում։ Իրա դառնալով, հա։ Դու այդտենց ես վերցնում գծում ես։ Ինքով է, մաչի դառնում։ Միջնողայացներով չեն կարող, ապացուցենք, ինձ թվում է հենց Չէ։ կապտի Դա լրիվ ուրիշ բան է, էլի մի հատ մտածողության են մի քիչ որ փախցնեք, այդքան սրա մեջ չխորանաք, կստասվի։ Բայց չեմ ուզում շուտ ասեմ, էլի դուք էլ երևի չեք մտածեք։ Դեմ չեմ։ Ուրիշ լեյքը լավ խնդիրներ կան, բայց դա էլ վատը չի։ Շատ են զարմանալու էլ արտարոս բանը նայում ես։ Գլխավոր գերագույն դատավորը փորձն է։ Դրամալ կարելի է փորձ անել։ Այդ դրա համար մաթեմատիկա գիտություն չէ, էլի։ Այն իմաստով որ բնական գիտություն չէ, աքսիոման դնում են, որին շարում են։ Բայց այդ աքսիոման հարց է, էլի, բնության հետ բռնում է դրա։ Համար մաթեմատիկան բնական գիտություն չեն անվանում։ Ֆիզիկան, քիմիան, կենսաբանությունը դրանք բնական գիտություն է, որովհետև փորձն է հաստատում, էլի։ մաթեմատիկան ֆիլիսոփայության հետ սկզբնական բանում Հա, այդպես ամենը չէ կապ ունի ֆիլիսոփիա, ֆիլիսոփայությունը բնական գիտություն չէ։ Հա։ ֆիլիսոփայության հայտնի։ Հիմա այսը կարելի է մի հատ փորձ անել։ Դնել են, ինչ են ասում, տրանսպարտիրով, ոնց էր, փոխադրիչ։ Փոխադրիչով 90 աստիճանը լավ բռնեցնում ես 89-ը ու գցում ես։ Մս ինչ ալնում։ Տղաշկով լավ տեսնում ես, թե չես չէ դեպ։ Մեր գծածով ասում եք սենսա չէ, թեք վերևի գիտեր։ Հա։ Ու այդ դրանք էլ ասում ենք իրար հավասար է։ Հա։ Մաշունտա սենս թեք ունի որ հավասար լինի։ Շախս թե ծուղայացը գեսել սրան հավասար։ Միջնողայաց ասավորակ։ Կողքերն եմ ասում։ Էսի։ Հա։ Դե մենք ենք ընտրել, ես ասում ըստ կառուցման, այստեղ վերցնում 30 սանտիմ, այստեղ 30 սանտիմ, մի քիչ թեքում եմ 89 աստիճան։ Իսկ այդ MS կողմերը իրար հավասար չեն, չէ՞։ Այս մյուս կողմերը, այս հատվածը ստանում են, դնում կիսում եմ, հավասար չեմ որ։ Հատվածը ներքևի հատվածի հետ հավասար է, թե չէ։ Էսի չէ, չի պետք է հավասար։ Հավասար չէ։ Ու պետք էլ չի հավասարել, ես մեր ապացուցման բանի համար չի խանգարում։ Չէ, սեղան էլ չի, բան չէ, զուգահեռ չի, սեղանը պետք է երկու կողմը զուգահեռ լինեն երկուսը։ Զուգահեռ չլինեն, թե չէ զուգահեռագիծ կլինի։ Միջնողայացը որ տանում եք այդ ավելի 90 չի։
Եթե ապացուցենք, որ այդ երկու կողմերը իրար հավասար չեն, ապացուցում է, չէ՞ որ 90-ը հավասար չի 90-ը։ Որ չէ, ես ապացուցել եմ հավասարա, դուք սխալ եք գտեք։ Դա ի՞նչ կա։ Մի հատ վերջնական parзեք նոր էլ, թե չէ ամեն մի բանն անդադ ասում եք, էսի չէ, էնի չէ, էլի որ։ Հիմա էսի 90 նշանը, չէ՞։ Հա։ Եթե այս անկյունակիցը սենց տանենք։ Տանենք։ Էսի 90-ը Դե 1000-ը մի անկյուն ալեմ, չէ, 90 չէ, 90 չէ, չէ։ Էսա 90, էս 90 չէ, դու թեքա։ Եթե այս անկյունակիցը տանենք, Դու կապ չունի, ինչ ուզում եք տարեք։ Բան էլ է ասում, շուտ բան փոխում է, որ մենք չենք կարա իրականում դուրսի մեկ երկուսը։ Միջնուղայացը ներսից է հատվել ուղղել։ Ոբշի ես տակի գծի միջնուղայացը։ Էսի սրա հետ։ Հա, ներսից։ Չէ, դե ես կողմն է, ներսից ո՞ւց է դու։ Չէ, չէ։ Հասել եմ փիլիսոփայական։ Վերջում ընդունել եք, որ հավասար են։ 90-89։ Վայրան չկա, հավասար են հասել եք։ Կարող ենք թողել տնային, թե հավեսներ տեկա մտածում եք, թե հոգնեցիք, ոնց եք ու։ Մտածելը լավ բան է։ Հա? Մեկա ինչ։ Տախոսները քիչ է։ Հա։ Դա երկու օրում էլ լուծեք վատ չի։ Բայց այն երանգյունները որ ստացել են երկուսի եկնշած մասերով երկուսը։ Եթե իրեք կողմն իրար հավասար են, պետք է այն անկյունները իրար հավասար են։ Պետք է։ Դա Հավասար չեն լինում։ Չէ, ցանկացած երանգյունը, անկյունները որոշում են իրաց կողմերով, եթե երանգյունները հավասար են, ապա անկյուններն էլ են հավասար։ Անկյունը այն իմաստով Մենք ստացել ենք որ կողմը ուրեմն երանգյունների հավասարությունը մեր գծած պատկերից է կախված։ Այս 5000 տարի հավասար են, մենք մի հատ գծեցինք հավասար չէ։ Ինչ ես ասում։ սխալ է տեղա գալիս, որ Ոնց։ ստացած այդ երանգյունների անկյունները իրար հավասար չեն։ Չէ, ոնց կարող է երանգյան իրեք կողմերը հավասար լինեն, անկյունները հավասար չլինեն։ Դե դա ավելի փիս բանա, քան դա ավելի լավ է ասես, էս հավասարա սրան, քան թե դա ասես։ Բան չանում։ Էսա միջնուղայացը հատկությունը երանգյունները հավասար են, հետևաբար ամեն ինչ հավասար է։ Կողմերն էլ են հավասար, անկյուններն են։ Հա, բայց այս դեպքում եք ասում չէ։ Ոսոր ասեք, հեսա մութ են գնի 3 հատ 3-ը 9 չի լինի։ Ոստե 9 չի։ Չէ։ Մութ հա բանա, ոս կարող է 3 հատ 3-ը 9 լինի։ Էս է։ Ես Էս անկյունը, էս անկյունը։ Հավասար է օբշի անկյունները։ Հա, անի դժվար, հա։ Չեն տողում, ասնեմ ուրիշ բան է, դուրներն եկել է, մտածեք լավ, ուրիշ շատ բաներ էլ կա, ոչինչ։ Լավից լավն էլ կա, վատից վատն էլ խնդիրները։ Այկը մտածում եմ մի հատ օրինաչափություն չներ լուծեի կանտես, ջա։ Պրոֆեսոր, մի հատ եք ասեք, ինչ ունենք տված, էլի, որ հասկանանք ինչ։ Հələ չգիտեք ինչ տված։ Կորակ։ Մի հատ եք կրկնեք։ Մենք ուզում ենք ապացուցել, իհարկե սխալ ապացուցով, որ 90 աշճանի անկյունը հավասար է 89 աշճանի անկյանը։ Դրա համար վերցնում ենք մի հատ հատված։ Մի հատ ուղղայաց են կանգնեցնում ուրիշ հատված։
90 աշճան հետևաբար ուղղայած բառը դա է նշանակում, բացի դա մի հատ վերցնում ենք 89 աստիճան, այսինքն դրա չափ մի հատ ուրիշ հատված, որը կազմում է այս մեր նախնական ուղղետ 89 աստիճանի անկյուն։ Այս կետերը միացնում ենք միմյանց, ստանում ենք քառանկյուն։ Հիմա այս կողմին կանգնեցնում ենք միջնուղահայաց։ Այդ բառը նշանակում է մեջտեղից, այսինքն այս հատվածը սրա չափը, կանգնեցնում ենք ուղղայաց։ Նույն բանը անում ենք մյուս հատվածի համար, էլի մեջտեղից կանգնեցնում ենք ուղղայաց։ Հատման կետը այդ միջնուղայացներ, որոնք անպայման հատվում են, որովհետև սա մի քիչ թեքվել է, սրանք հավասար են, հետևաբար այս հատվածը մի քիչ այս կողմն է մեջտեղը։ Այս երկուսի հատման կետը միացնում ենք համապատասխան մեր քառանկյան գագաթներին ու վերլուծում ենք, ունենք եռանկյուններ։ Ըստ այս հատվածի միջնուղայացի հատկությամբ այս հատվածը հավասար է այս հատվածի։ Տառեր չեմ գրում, բայց դե պարզ է։ Հիմա նույն ձևը այս մյուս միջնուղայացի հատկությամբ այս հատվածը հավասար է այս հատվածը։ Եվ ըստ կառուցման ես այդպես եմ վերցրել, որ այս հատվածը հավասար է այս հատվածի։ Ինչ ունեցանք։ Ի՞նչն է սխալը։ Ասեմ, հիմա եթե քայլ գնանք, տեսեք, էսի վերցնում ենք, եկեք պատկերացնենք, որ էս էլ է 90 աստիճան, էս էլ է 90 աստիճան։ Դե այնքան բան կարամ պա, չէ։ Չէ, մի հատ այդպես կառուցենք, տենենք ինչի համար 90 հավասար չի 89-ին։ Չէ, այնց 1000 մի բանով կարելի ասել հավասար չի, բայց այստեղ հարցը այն է ապացուցման սխալը վերցնել։ Ի՞նչն է սխալ։ Ես ասեմ ըստ հավասար լինի սրան ու բանը։ Ես եմ վերցրել կառուցման, ո՞ց կարող է հավասար չլինի։ Ես ես չափում եմ 30 սանտի, ես եմ չափում 30 սանտի։ Ոչ չի, ախարեն ես բան եք ասում, այդ ընդհանրապես կապ չունի։ Դե մնացածը պարզ է, այս եռանկյունը հավասար է սրա, ըստ երեք կողմեր, հետևաբար հավասար կողմի դիմաց գտնվում են հավասար անկյուններ։ Մյուս կողմից այս մեր եռանկյան հավասարությունից երկու եռանկյունների կամ հավասարացրուն եռանկյունը հիմքի անկյունները հավասար են։ Այս հավասարները գումարում ենք իրար, ստացվում է 90 աշճանը հավասար է 89-ի, ի՞նչն է վատ։ Վատը հենց հետ է, որ 90-89-ի հավասար չի։ Բայց ապացուցման սխալը ինչու՞մ է կայանում, հարցը հետ է։ Ենթադրում է հետևել բանը, որ 89-ին է չի, ենթադրել 80-ը, այն աչքոմի ուղին ավելի ներս է դեպի թեքված լինելու, ու էլ նույն հավասարությունը ստանալու են, ու ասում են ոնց կարա այդ աչքոմի եռանկյունը ձախին հավասար լինի, եթե հրված անկյունները իրար հավասար չեն կարող լինել։ Չէ, եռանկյունները հաստատ հավասար են։ Այս եռանկյունն էլ է հաստատ հավասար։ Ստե ուրիշ հարց է։ Ուրիշ կողքից կառուցումներ բաներ անել պետք չի։ Բայց դուրս է գալի այդ տրամաբանությամբ մեր միջնուղայացը, այս վերևի եռանկյան ու այս ներքևի միջնուղայացները համընկնում։ Չեն համընկնում, այսի թեքա հա, Այստեղ չեն համընկնում, գծելով չի համընկնում։ Այդ կհամընկնի, եթե այս էլ է 90 աստիճան։ Ասա։ Սրա դիմացի, ճիշտ է սրա դիմացի անկյունը հավասար է սրան, չէ։ Հա։ Մեկ էլ է սրանք էլ են, չէ, այս երկու եռանկյուններն են հավասար։ Հետաբար այս անկյունն էլ հավասար է սրան։ Ճիշտ է։ Հա։ Իսկ այս միջնուղայացը նաև կիսորդ է, չէ, այս վերևինի համար։ Հիմա դուրս է գալի այս երկուսի գումարը հավասար է այս երկուսի գումարին։ Միջնուղայացն կիսորդ է հանդիսանում, նայում ես եղավ որ չէ։ Կիսորդ բարձրապես այս անկյունը սրան հավասար է, դες ասում։ Ինչ կարա։ Այս վերևից էլ է, հա, բարձրությունը կիսորդ է, այս անկյունը հա կիսում է, հավասար է սրունը։ Դուրս է գալի համա այս անկյունն է հավասար սրան։ Համել այս անկյունն է հավասար սրան։ Այդպես բան չի կարա։ Հետաբար համընկնում է։
Բայց չեն կարա երկրորդ համակնել։ ասածը ճիշտ Բա հարցը մտածել։ Որ սխալ է մի բան։ Մի բաս։ Ընդ ինչ է լավ, այս երկու հատ ընդրամ մի մասը, ընդրամ մեծ մասին հավասարավ, չէ՞։ Այդ մի քիչ մոտեցնում է, մի քիչ։ Լուծ բանը։ Ասա։ Որ հատվածն է մոտեցնում։ Հատվածը չէ, այնտեղ ինչ որ բաներ ասեցիր, այսպես երկու բան իրար հավասարն, այսը մեծացրիր, այսը փոքրացրիր, իրար հավասարել են, չէ՞։ Կարելի է։ Խնդրեմ։ Դարձնում ենք ինչ-որ մեծ հատված։ Ստե այնց ենք գցում, որ էսի 90 աստիճան է, ճիշտ է։ Դարձնում ենք ստե 89 աստիճան։ Հիմա տեսեք, տարված անեց, որ այս կողմը հավասար է այս կողմը, ճիշտ է։ Երբ որ բան ենք անում, այսի քանի որ 90 աստիճան է, գցում ենք նա այս գիծը, մեզ պետք է ասել, որ այսի հաստատ սրան հավասար չի, այսինքն որ դեպքում հավասար կլինի, 90 աստիճանի դեպքում այսի սրան զուգահեռ է, չէ՞։ Հա, եթե 90-ը, այս էլ 90 զուգահեռ, հա։ Զուգահեռի դեպքում այս սրան ինչ է։ Միջնուղայաց։ Միջնուղայաց։ Այդ դեպքում այդ միջնուղայացները համընկնում են, հա։ Մեկը մյուսի վրա կլինի, բայց այս դեպքում մենք ստանում ենք, որ ընդհանրապես մի կետում են, չէ՞ համընկնում։ Բայց որովհետև այդ 89 աստիճանը ու այս հավասարա սրան, այսը մի քիչ թեքա դրա համար չեն համընկնում։ Այսինքն էսի զուգահեռ չի։ Չէ, զուգահեռ չի, որ 89-ը զուգահեռ չի, քանի որ այս կողմը սրան հավասար է, սա մի քիչ ներքև անկնում։ Դες գծածը մի քիչ երևում է, սա սրա չափը, սա այսպես զուգահեռ չի, մի քիչ թեքա։ Դու ոսոր ասես 99-ի պետք է 90 ելնի, սրանք զուգահեռ էլ դեն։ Հա 90-99-ին հավասարը այդ հատվածները, միջնուղայացները համընկնեն։ Դա պարզ է։ Եթե սենց լինի, օրինակ, այս մի կողմը սրան հավասար չի լինելու, ախր։ Դոս կառուցման վերցում ես չես կարող հավասարվել, ես երկու հատ գիծ չես կարող, մի քիչ թեքելն են իրար հավասարելն են։ Բայց էսի 90 աստիճանը չի լինում։ 89։ Ո՞ց է։ Դու երկու հատ գիծ չես կարող, այսպես տարբեր թեքությամբ իրար հավասարվեցնես, երկու հատ հատված, էս։ Չես կարող։ Համա եկան ինչ-որ սենց հատված եմ եկալում, երկու հատ գիծ։ Էսի, ասենք, 3 սանտիմետր է, չէ՞։ Հիմա էսի մի քիչ թեք եմ գծում, այսինքն 3 սանտիմետր։ Ես չեմ ասում, էսի սրան հավասարը, որ ասես, վայ, այդպես չի լինի։ Հա, թեք եմ վերցում, ես կարամ։ Հավասար չի։ Հա, հավասար չի, ես ասեց։ Հավասար չի։ Ես ոչ ասեցի հավասար, այդպես բանով ասա։ Կարես այդ գիծը ստե, որտեղ ուզում ես վերցրա, երկու հատ իրար հավասար։ Փոխադրիչ ապետ, փոխադրիչ։ Փոխադրիչը, որը նա անկյունների կասիրում է։ Նես գծես, տենաս ինչ է, ինչ չի։ Եթե այնս մի քիչ մտածելով, մի բան, որ ես մտածել, ոսոր ասում է տարածություն դուս գաք հարթությունից բան, ես մտածեք, այդ բանը փոխեք, մի անգամից կստացվի, սխալը գտնեք։ Այդ քայլը նայել, որ չեք անում, ես մանր-մոներ կոպիտ ասած բաները հետևից եք ընկնում, այդ չի պատճառը։ Եռանկյուն են, հավասար չեն, զուգահեռ չեն, մեծ փոքր այ բութ անկյունն է, սուր անկյունն է 90 հարցը այդպես բան չի։ Հարցը մի քիչ Սրան հավասարը չէ, այս եռանկյան, այս անկյունները։ Այդեն դեպքում հավասար կլինի, եթե Մենք ստացածից, տենց է չէ ասում։ Հա։ Միակ էլ ասում ենք, որ էսի միջնուղայացա, այսինքն այս անկյունը հավասար է այս անկյանը, չէ։ Ու այս մասն էլ սրա համար անկյանքից որ այս անկյունն է սրան հավասար։ Իմի այս եռանկյունը որ նայենք, այս երկու անկյունը սենց, այս սենց։
Հավասարա սրան, բայց մի հատ էլ ասում ենք, որ էսի է հավասար սրան, որտի արդեն աբսուրդ է դառնում։ Это абсурдից ինչ է բխում։ Այդ պետք է ասեք։ Չէ։ Այդ абսուրդից նա լավ բան է բխում, որ պետք է դժվար։ Երկու գծով դիցասին։ Բայց հավասար չեն ախր վերևունյա քեզը վերևինի Էսը։ Այդտեղ ինչ է դուս գալիս անը, որ նույն թվից մեկ հանում ես, թիվ մեկը գումարում ես, իրար հավասար են ելնում։ Այստեղ էլ է այդպես բան։ Այդ լավ բռնցրեցիք, բայց չեք կարող շարունակեք, հայկն էլ էդ բռնացր։ Դե այդպես բան ասում են, հա, են էց հաստ ասում երկու անկյուն հավասար են, այս անկյունից հանում ես անկյուն, նույն անկյուն, այս անկյանը գումարում ես անկյուն, էլի իրար հավասար են ելնում, ուրեմն դրանից ինչ է բխում, մի բան բխում է, որ մի քիչ դժվարանում եք ասել։ Արի Սահակ, արի, ես չեմ ասես, 89-ը ասում են հավասար է 90-ին։ Սարկանի փրկի սիտուացիա։ Սոփեստությունը ապացում 90 աշճանը հավասար է 89-ի։ Մեր երկու հատ միջնուղ Հայաստանում եմ, եռանկյունները հավասար են, այս անկյունը ստացվում է սրան հավասար, այս հավասարասրունից էլ ես սրան, իրար գումարում եմ, պետք է հավասար ելնեն։ Բայց ժողովուրդը գիտի 90 աշճանը 89-ի հավասար չի, ի՞նչն է սխալը։ Այն ժամանակ փոքր ես էլ չեմ ասես սա։ Սա իմ լավ աշակերտներից է ելը մի քանի տարի առաջ։ Եռանկյունաչափությունը ցենց էր լավ 180 աշճանը 90 աշկերս ես թեկում վրաս գտնում էր։ Կոսինուսը 0-ա, սինուսը 1-ա, կոսինուսը մինուս 1-ա։ Սա կրակը գցեցինք։ Քեզ էլ կրակը գցեցինք։ Ուզում ես սկզբնական լրիվ ասեմ։ Կասես, շատ եմ ասել։ Ես խնդիրը ես մանրամասը ասաս, ասա։ Չէ, նորից լավ գծած է էլի, լավ գծը։ Մեկ մի հատ իշոր ուղի, ստեղից ուղանկյունը ստանում, այստեղ մի հատ էլ ենք մի քիչ թեկության բուն։ 90, այս հատվածը սրա չափ։ Հա, մի քիչ չի։ Լուրջ բան է, էլի սա։ Եսի վարշետը թիվն էլ կարևոր չի, կարան գրենք 70 ու էլի նույն բանը ստացում, դες 89։ Հիմա ստեղից միջնուղայացը ընտրում ես, հա։ Մի հատ էլ ստեղից։ Ուղայել բարձրացնում ես, մի հատ էլ այստեղից ուղայացնում։ Դա միջնուղայացից եթե ինչ-որ կետից իջացնես, ես սրանք հավասար են, չէ՞ էլ են։ Էսա։ Եսի համընկնում է դեպր այս բանը։ Մյուս միջնուղայացի գծեր դել տար։ Ես էլ ստեղ է հավասար սրան, ես էլ ասել ենք, որ հավասար է սրան։ Ըստ կառուցման էլ է։ Ուսակալի, որ ըստ իրեք կողմերի հավասարության կանոնի այս անկյունները հավասար են իրար, ու մեկ էլ ես էլ միջնուղայացից ելնելով այս հավասարասրուն եռանկյունն է էլի։ Հետո բռնում գումարում է։ Հավասարը սրան, սրա գումարը պետք է ստացվի 90, սրա գումարն էլ պետք է ստացվի 80, եղա որ հավասար, շոտան իդրա է։ Մի բան Դե մտածը վրաս գործ չի։ Երկուսով էլ ծածները դրանք հավասար չեն իրար։
Չի կարա, դա հավասար է։ Սխալը ինչու՞մն է կայանում։ Սխալը, ապացուցման սխալ ես գտնում, ոչ թե ասպես 98-89 չէ։ Չէ, ես հատկետը։ Հա։ Էս միջնորացը մեկել էս միջնորացը ատման կետնա։ Ոնց կարող ստավեմ, որ էսի ներսը չեմ գնում։ Չէ, դե էս կառուցման եթե ասենց այս մի քիչ էս կողմա։ Ուրեմն էս գծի միջնակետն էլ էլի սրանից մի քիչ էս կողմնա։ Հա, բայց իվերքան պետք է թե չի։ Չեմ կարող ամենասկզբից էլ ասենք երկու ուղիների միջուղայացրի, եթե ակում են մի կետում, ուրեմն իրանք զուգահեռ չեն։ Կարանք ասեմ։ Պատկերի մեջ երկու հազար կողմերի իրար զուգահեռ չեն, ուրեմն 90 չէ, ուրեմն հավասար չեն։ Եկա ձևի կարանք ապացուցենք, որ 89-90-ը հավասար չի, բայց դրա սխալը գտնելն է հարցը ամբողջ։ Բայց իհարկե հավասար է։ Անկումներն ես ասում։ Հավասար է։ Ոնց։ Եթե մի քիչ անում ես, x-ից անում ես ինչ-որ x-ին դիմանում ես ինչ-որ իրանք հավասար են լինում, նշանակում է ամսովի արկա։ Հա կարելի է լուծել, x-ը ոչինչ չասենք, կլինի ինչ, 2-ան հավասար է 0 է, ան 0 է։ Կարելի է։ Խնդրեմ։ Կարեք էս տարածաչափության տանը։ Չտարածաչափության ինչ գործ ունի։ Հարթաչափությունն է գետնի վրա փորձանքն անպակաս է հիմա տարածություն, բան։ Ասա Հայկ։ Մոռացա։ Լավ արի։ Ես իրեք տղեկը սպասում են, լավ է։ Մտածեք, հա? Ես ասեմ, չէ, ոնց է։ Չէ, մարդիկան ուզում են մտածեն, լուծեն, թե հեսա։ Սաղն էլ նորայիկ է, այդքան շուտ ասենք, ինչ, 5 ժամվա խնդիր է մոտ առապես կարակ լուծեն։ Եթե իրարից երկու արվեր չապի նույններ տանեն, են փոքրի միջնակետից տարածումներ չեն կարող։ Ամեն ինչ չի կարալնի, եսի չի կարալնի, բայց ինչ է, ասենց լնում, էտ է հարցը։ Ինչ է լնում։ Գրել եմ, տրամաբանորեն, սիրուն ապացուցում, եռանկյունները հավասարում ես և այլ։ Էլի չի կարա, ինչի չի կարա։ Չի կարա, որ այն դեպքում, որ այս ուղիները զուգահեռ են։ Տարբեր կարա համընկնի, կարա մի քիչ փախած լինի, զուգահեռ լինի, եթե երկու զուգահեռ ուղիներին միջնուղայաց ես տանում։ Դժվար է։ Բայց դե ինչ է նշանակում։ Եթե զիրոն լիներ, Բայց կարող է դի մաքուր հանրահաշվորեն էդ 0 ստացար, բայց կարող է 0 չէ, էնել է x պլյուս a, ոչ թե մինուս a։ եթե հավասարությունում նայես, մեկից պլյուս է լինում, մեկից մինուս է լինում։ Չէ, ըստեղ ինչ-որ անկյուններով դուք բանը ստացաք, անը դու էլ այկնել։ Ինչ-որ հակասություն եղավ, էլի, երկու հավասար անկյունից, մեկին գումարում եք նույն անկյունը, մեկին ուրիշ։ Գիտեք ոնց է։ Ասա։ Հիմա այս երկու եռանկյունները հավասար են, չէ՞։ Կան մի քիչ փոքրները հավասար են, չէ՞։ Սրանք միջնորա ծոցացած են։ Այս սրանք հավասար են։ Հա։ Հա, հավասար են։ Պետք է հավասար։ Պետք է հավասար։ Գնի ես փորձ եմ ասում, եթե դուք պնդում եք, որ ներքևի երկու անկյունները հավասար են, իհա, ուրեմն վերևի երկու անկյունները հավասար են, այդը որը։ Բայց այս երկու անկյունները հավասար են հաս։ Ասեմ, բստեղեն ես բան աստ ասում, հատ ուշադրել եք, որ երկու հավասար անկյունից հանում ենք
Մեկից հանում ենք, մեկին գումարում ենք մի անկյուն, էլի տակը մնում է հավասար։ Անհրաժեշտ որ գրում ենք, այդ անկյունը պետք է 0 լինի։ Բայց երկրաչափորեն արտապատկերումը կարող է լինել այդ մինուսը պլյուսա դառնում։ Այսինքն երկու կողմից էլ ոչ թե մեկին Դե հա էլի։ գումարում, երկուսին էլ գումարում, Ահա։ Մի քիչ նմանային խնդրին հիշում եք, որ ուղղից երկու տարբեր կողմերը ուղղայացների երկարությունը կար, միջնակետի երկարությունն ենք որոշում։ Եթե ուղի մի կողմում ենք, գումարում կիսում ենք, եթե հակառակը հանում կիսում ենք։ Չարժարում եք, այս անկյունը չգիտեմ ասեմ, թե չէ։ Այդ բանը, որը ստացա կանի, դրանից ինչ-որ բան է բխում, ու ստեղ ստացվում է ոչ թե ինչ-որ գումարում հանումները փոխվում են, էլի։ Նա, շատ լավ բան է։ Եթե ասած ապաց ճիշտ է, ուրեմն երկու անկյուններն են հավասար։ Բայց այն մեջի երկուսն են, մեջի միջի բանն է։ У притом АСФ, сրանք էլ իրար են խոսում։ Պետք է հավասարն լինի նրան։ Այսինքն Բայց այդքանը չի կարող դրան հավասարել, որտեղ միջօրեական անցնելուց անկյունը բաժանում է։ Միջօրեական այդ աշխարհագրությունը։ Ասում եմ տունը որտեղ կառուցենք, օրս 4 լուսամուտներն էլ նայեն հարավ։ Իշքան հուսիս։ Ամենա, հուսիսային բևեռում է։ Դե միջօրեական աստիր իշես։ Հա սահակ։ Ես իշքան անկյուն գծես գնաց։ Ասի սա դրանց իմաստը, որ հավասար անկյունի գումարում ես, մեկից հանում ես հավասար անկյուն, տակը մնում է հավասար։ Ուրեմն այդ հանածը պետք է փոխվի գումարած։ Չէ՞ լավ, ոչինչ։ Մեկ կարող է չլինել։ Միշտ չէ, որ ամենը չլնում ասա ջան, ինչ ասեմ։ Գրիգորին կան։ Իրեք տղեն, իրեք տղեն կարող է սնանես վատա։ Լավ, ամենայն դեպս ասեմ ես այդ։ Արջի գույնը է ուզում ասեն, էլ արջի գույնը մի քիչ ուրիշ ձև գիտեք։ Լսի ուրիշ արջ է։ Հա։ Այսինքն իջնում եք հարավ, հետո մեկ ինչ-որ արևելք, արջը հետևից։ Հետո մեկ հուսիս, հա։ Հետո էլի իջնում եք նույն չափով հարավ, գալիս եք ես նույն կետն եք հանդիպում։ Այդ ո՞ս կլինի։ Մի հատ այս կետից, որտեղ դու կանգնած ես, արջը էլի հետևից գնում ես, հարավ ես իջնում։ Հետո արևելք ես գնում, հետո էլի հյուսիս ես գնում, այդքան իջնում ես հարավ, ստրափոխան ստեղ ես ելնում։ Ինչ գույնի արջը։ Սպիտակ է, բայց ոնց է ստացվում։ Հա, բևեռում ես, որ ստեղից հյուսիս ես հետում գալիս ես ստեղ, էլի բևեռը։ Հետո իջնում ես, գալիս է նույն կետը, հյուսիսային բևեռը, էլի։ Ես որ իջնես, հետո արևելք կետ հասելն ես, նույն կետում ես հայտնվում։ Հետո որ իջնես, առաջի կետն է։ Գլոբուս էլի պատկերացրա։ Սպիտակ արջ է, սպիտակ։ Աշխարհագրության հեշտ հարց է։ Այդ իրեք տղեն ասեք։ Ասեցինք։
Լավ, գոնե ես ասեմ, ես էլ տնային մնա։ Մեկը շիկայր ալնում, գիտեք, այդ իրեք տղուց, թե չէ, շիկայր ալնում մեկը։ Լավ, երկու մաթեմատիկ են, ասում է, որ մտածելու հատկություն են, էլի։ Ասում է տղեկ էդ ոնց են, գիտես, հա, ասում է 3 տղա ունը, տղաներից տարիքների արտադրյալը 36 է։ Ամբողջ թվերով են խոսում։ Կես ամսական բան չեք ասում։ Բայց ասում է տղեկից նստայմա, հա, տարիքների գումարը այս դիմացի շենքի պատուհանների թվին է հավասար։ Այն մյուսը լրվում է, էլի, ասում է կարաս որոշես ամեն տղես քանի տարեկան է։ Չէ, ասում է ոսոր տվյալ է պակասում, էլի։ Այս տղեկի էր, ասում, բայց չես հիշում, մեզ տղես շիկա էր։ Նա վայ, ճիշտ էր, մի անգամից տարիքներն ասում է։ Թարսպես որ փոքր տղեն է շիկա էր, ուրիշ տարիքներ է ալնում։ Լսել ես խնդիրը։ Չէ, լուրջ լավ խնդիր է։ Էլ հիշեցիր չասես։ Դե հիշեցի ոնց էր շիկային բանը, բայց չէ Այդ նույնա որ ասում ես տղես դաշնամբուրի է գնում։ Չեմ հիշում ինչ, ոնց էր։ Դե վերջը լավ խնդիր, հա։ Դա կարևորը որ մեծ կա, ոչ թե շիկայերությունը։ Կարա ասում ես տղես հեծանիվություն կա, ոտը կոտրես, բան, հա։ Դա շիկայերը հարցը չասանը։ Շիկայերը վրա թե ես ին խնդիրը։ Չէ, ես լավ խնդիր, ես էլ թող չասեմ, էլի մի քիչ մտածեք, մյուս պարապմունքին կասեմ։ Թվերի 922 922 Ինչը։ Որովհետև եթե ինքը այս երկու հատ պատասխանից չի կողմնորոշվել, նշանակում է 2 հատ 3 հատական զույգ էլ կա, որ նույն պատասխանն է գալիս։ Գումարը։ Գումարը Գիտեիր խնդիրը։ Երևի գիտեիր։ Շատ շուտ լուծեցիր։ Գիտեի, որ այդպես լուծում կա, բայց Հա։ նույնություն գտնվի, բայց թվերը չեն։ Բայց Բավո։ 3-4 եմ ես էլ ասում։ Լավ ես անում։ Ինչ հանգարում է։ Բայց 3-4-ը կասել մի անգամից, չէր կարող ասել տվյալա պակասն բան։ 3 ինչ 3-4 գումարը ինչքան է։ Գումարն էլ է ասում։ 10 Չէ, չի ասում։ Ասում է այս դիմացի շենքի պատուհանների թվին է հավասար։ Իսկ 10 ուրիշ կոմբինացիա ունես, ասա։ Դա հենց այդ է հարցը, հասկացա՞, 1 3 12 Թռա։ Բար փոքր չի կարելի, քանի տարեկան կնեն տղեկը։ 6 տես տեղ լավ համընկնում է, էլ երկու վայրատն են։ եթե շեշտում մեծ է կամ փոքր է, Այս բոլոր կոմբինացիաները որ գրենք, էլի։ Տարբեր կան, էլի։ Հա։ Հիմա այս դեպքը 2 2 9 13 Մեկ էլ 6 1-ն է տալիս 13 Կան որ հաշվելա պատուհանների թիվը 13 հաստած, այս երկու վայրանտից ընտրություն չունի։ Բայց որ ասում եմ մեծ տղես ինչ-որ գործողություն արում, նշանակում է մեջները մեծ կա։ Դե մեծ կա, ուրեմն մեծ է։ Տղենքան լավ է համընկնում, որ ասի փոքր տղեսա բան, ուրեմն փոքր կա, այստեղ մեծերն են նույն տարիքի։ 1 3 10 Այս որ հաշվի լուսամուտների թիվը 16 էլ է, սրան ընկեր չկա, որ գումարը 16 տա։ Մի անգամից կասեր, մի տղետ մի տարեկան է, 3-12, բայց հարցեն է ինքը, ասում է ինչ-որ տվյալ է պակաս, կոպիտ ասած կագնում է,
Այնպես դիմաց ասում բա չես հիշում այստեղս։ Տիպը որ չի կողմում։ Դա երկու հատը համընկնում է էլի։ Արտադրյալը 36 է, ու երկու հատի գումարը համընկնում է։ Դες թիվել չկա 10, ուրիշ բան ասա 10 լինի, որ արտադրյալը 36 լինի։ Հա, դե որ ինքը կանգնում է, նա գլխարկների խնդիր կա այդտենց իմաստումները, ենթադրենք երկու հատ սպիտակ գլխարկա միած սև։ Գլուխները դնում են գլխարկը, երկուս իրար նայում են, ձեն չեն անում։ Մի քիչ, հա, էլի մի քիչ կանգնում են, ասում են իմը սպիտակ է, ինչի։ Եթե դիմացինին տենար սև է, մի անգամից կասեր իմը սպիտակ է, կամ հակառակը։ Բայց որ ինչ-որ պահ կանգնում են, հա, այն մեկը ասում է, վա, իմ գլխին իմաստունն է, սպիտակ է։ Այդ նույն բանը կա, երեք իմաստուն ասում է քնում մնում են, ճակատներին մուր անում, նայում են իրար ծիծաղում են, հետո մի անգամից ձենները կտրում են։ Նու ծիծաղել են իմաստով, ոսոր հասկացնեն ճակատին մուր կա ծիծաղելու բանը։ Հետո իրեքն մի ժամանակ ձենները կտրում են, ինչի։ Որտեւ այն մեկը այն մյուսի տեղը մտածում է։ Ասում է իմը չկա, ես իրար նայում ծիծաղում են, այսպես ով չի կար։ Բայց որ մյուսի տեղն է մտածում, չէ, ասում է, «Ո՞ց ինչ է ծիծաղում»։ Հա, այսինքն զգում եմ, որ արդեն բոլորի ճակատին էլ այդ մուրը կա ենթադրենք։ Այդ տրամաբանության հետո բաներն են, էլի։ Հա, այս խնդիրը փաստորեն ինչ-որ չափով ծանոթ էր, էլի։ Այս անկյունների հարցը վերջին։ Դա անկյունները տնային։ Իշքանա ժամանակ ունենք, չէ՞։